Նորից բարև ձեզ, մեզ հետևող սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ես շատ շնորհակալ եմ, որ ուղիղ եթերով 600-ից ավել մեր հայրենակիցներ Հայաստանում, Սփյուռքում հետևում էին Live News-ի իմ եւ Ժաննա Ծառուկյանի եթերին եւ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր հիմա միացան Արտուր Խաչիկյանի եւ իմ ոդքասթին, հիշեցնեմ, որ այսօր ժամը 1-ին եւ մեկ էլ ուրբաթ օրը ժամը 1-ին է էլի մեր ոդքասթները, երկուշաբթի օրերը 2:30 բարի օր Արտուր, մենք արդեն օր չի անցնում, ժամ չի անցնում, որ ինչ որ տարօրինակ էքցեսներ չլինի, քիչ առաջ տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը էլի ըստ էության սպառնաց գործիչներից մեկին, որ կխլի նրա ձեռքից Արարատ ցեմենտը եւ այլն, կվերադարձնի պետությանը, մենք տեսանք, որ առավոտ շուտ, ուրեմն քրեական վարույթ հարուցվեց, ուժեղ Հայաստան, Սամվել Կարապետյանի ընտրական ցուցակը, ուրեմն գլխավորող Նարեկ Կարապետյանի հանդեպ, Նարեկ Կարապետյանը կոտորվում է, ասում է ես ՌԴ քաղաքացի չեմ, բայց մենք տեսնում ենք, որ եթե ռեժիմը որոշել է, որ Նարեկ Կարապետյանը պետք է լինի ՌԴ, Կոտ դ'Իվուարի, Սոմալիի, Մոզամբիկի քաղաքացի, ապա իրանք դա անպայմանորեն կվերցնեն եւ կհաստատեն եւ պարզվեց Արտուր, որ ուրեմն ռուսական մի ինչ որ լրատվամիջոց, որը ըստ Նիկոլ Փաշինյանի շատ հեղինակավոր միջազգային մամուլ է, հրապարակել է մի տեղեկատվություն, որ Սամվել Կարապետյանը եղել է ՖՍԲ-ի աշխատակից, Նիկոլը հայտարարեց, սա շատ լուրջ եւ բեկումնային տեղեկատվություն է, եթե ինքը ՖՍԲ-ի աշխատակից է, նշանակում է իր կուսակցությունը եւս ՖՍԲ-ի գործակալ է, ինչի համար այս ամենը արվում Արտուր, հիշում ես, մենք քեզ հետ միասին բազմաթիվ անգամներ խոսել ենք, որ Նիկոլ Փաշինյանը ամենայն հավանականությամբ փորձելու է կրկնել մոլդովական սցենարը, երբ Սանդուն, Մոլդովայի նախագահը, ընտրական ցուցակից վերջի 48 ժամում 3 օր առաջ հանեց իր հիմնական մրցակցին։ Խնդրեմ, ինչ է լինելու, ինչ ես կանխատեսում եւ ինչ պիտի անեն մյուս ընդդիմադիր ուժերը այս դեպքում։ Ուզում եմ, որ անվանական դիմենք ընդդիմադիր ուժերին, որ հետո չասեն մեզ անվանական որևէ մեկը որևէ բան չի ասել, խնդրեմ։ Շնորհակալ եմ Նայրա ջան, շնորհակալ եմ մեր ընկերներին եւ Live News-ին։ Առաջինը պարզ է, որ այս անձը շատ վախեցած է։ Պարզ է, որ եթե նա ունենար իր ասած 50% կամ 60%-ը, նա այսպես իրեն չէր պահի։ Պարզ է, որ նա տեսնում է, որ Երևանում մարդիկ, տեսեք ոնց են իր հետ խոսում եւ հիշացնում են իր բոլոր ստերը, ասում են, որ դու դավաճան ես, դու ծախեցիր մեր հայրենիքը, դու մեզ խաբեցիր եւ ամեն ինչ ճիշտ են ասում։ Պարզ է, որ նա անգամ իր հավասարակշռությունն է կորցրել։ Պարզ է, որ նա զիջել է անկլավները, այսօր գնացի Google Maps-ով նայեցի, Տիգրանաշեն չկա, ժողովուրդ ջան, բարի լույս ձեզ։ Չկա էլ Տիգրանաշեն, կա Քյարքի, մեր ճանապարհը դեպի Սյունիք էլ չկա։ Շնորհավորում եմ այն բոլոր մարդկանց, ովքեր ուշաթափվում էին, լաց էին լինում, իրան տեսնելուց ասում էին դու մեր Քրիստոսն ես, դու մեր փրկիչն ես, այն բոլոր մարդկանց, որոնք իրեն համարում էին մարգարե եւ Աստված, շնորհավորում եմ, Տիգրանաշեն էլ չկա, 3 անկլավ էլ չկա եւ հունիսին կազմակերպվելու է կոնֆերանս վերադարձ դեպի Արևմտյան Ադրբեջան, որը սպոնսորվում է Ադրբեջանի կառավարության կողմից։ Մեր վերջը եկել է, սիրելի հայրենակիցներ, եւ պարզ է, որ այս մարդը տեսնելով, որ նա պարտվում է, իհարկե փորձելու է իր terror-ի մեթոդներով այդ terror կազմակերպել, այսինքն շարունակել ընդդիմության դեմ եւ երևի թույլ չի տա, որ մեր ձևով շարժումը մասնակցի ընտրություններին, որի դեպքում ես կոչ եմ անում բոլոր ընդդիմադիր ուժերին բոյկոտել ընտրությունները, չմասնակցել ընտրություններին եւ չփորձել ինչ որ հնարել ազգի փրկության կոմիտեի, չգիտեմ ինչ կամ սեփական փրկության ավելի շուտ աթոռակռիվ անել, մանդատները պահել, փող ստանալ եւ գնալ եւս 4 տարի 4 տարի չի լինելու, Հայաստան չի լինելու։ Մի քանի ամիս, մի տարի այդ գորգորոցներով զբաղվել մեր ազգային ռազմբիրատում։ Կոչ եմ անում բոլորին, եթե նա հանի մեր ձևովը ցուցակից, ընտրությունների ցուցակից, բոլոր ընդդիմադիր ուժերը պետք է չմիանան, չմասնակցեն այս ընտրությունների, չլեգիտիմացնեն այս ռեժիմը, այլապես նրանք ուղղակիորեն համարվելու են
այս խելագար դիկտատորի բռնապետի դաշնակիցները։ Ուրեմն Արտուր ջան, նայ, հիմա ինձ մեսենջերով մի քաղաքացի գրելա, որ չեմ կարողանում միանալ, փորձում եմ միանալ, չեմ կարողանում հիմա կմիանամ, բայց հիմա հարց ա ուղղել ինձ եւ ձեզ Տիկին Զոհրաբյան, Արտուր Խաչիկյանին ասեք, որ ես հենց հիմա Տիգրանաշենում եմ, Տիգրանաշենը իր տեղում է, ինչի եք վախացնում մարդկանց եւ ինչի եք ասում, որ Տիգրանաշեն չկա։ Հիմա եկեք քաղաքացուն պատասխանի, որտեւ այդ մարդը ասում է, որ ես մեր տանը նստած եմ, հերիք է դուք տարածեք նեգատիվ եւ հերիք է ահաբեկեք մարդկանց, եթե ադրբեջանցիները ցանկություն կունենան գալ Տիգրանաշենի իրենց բնակավայրերում ապրել, դա իրենց գործն է, մենք էլ կարող են գնալ Բաքու, Սումգայիթ, Կիրովաբադ, մեր բնակավայրեր, պետք չի ասել, որ Տիգրանաշեն չկա։ Մայրա ջանի զուր տեղը միջմի էլ կարդա։ Մի անգամից պարզ է, որ սա իր այդ ֆեյքերի բանակի ինչ-որ մասնակիցն է, այս ռեժիմի, դու գիտես, նրանք հարյուրավոր մարդ են վարձում, որ նստած կոմպյուտերի դեմ fake կոմենտներ են գրում, գնացեք հենց հիմա Google Maps, ես այս առավոտը գնացի, Տիգրանաշենի տեղը գրած է Քյարքի, եւ Քյարքի շուրջը, սենց կվադրատա գծած սահման, որ սա այլևս Ադրբեջանի տարածք է, գնացեք Google Maps-ի հետ վիճեք, եւ ձեր սեկտանտների այդ խմբի ղեկավարին ասեք, որ մեզ էլ չխափի։ Եվ ես շատ կուզենամ տեսնեմ, թե երբ են հայերը գնալու հենց հիմա ապրեն Սումգայիթում եւ Բաքվում։ Այ որ դա կլինի, դուք ինձ զանգ տվեք, ես կընդունեմ, որ ես սխալ էի։ Էսենց հարցեր մի էլ կարդա էլի Նորա ջան, արի դու չէ, ամեն դեպքում զուտ որպես օպոնենտ եմ ուզում սա կարդալ, որովհետև մեզ կարող են իսկապես մեղադրել, ապա տեղեկատվություն տարածելու մեջ մարդը ասում է, ես իմ տանը նստած եմ։ Դուք մի ասեք, որ Տիգրանաշեն չկա, էլի։ Հիմա կտեսնենք, կապրենք, կտեսնենք։ Հա, կապրենք, կտեսնենք։ Գնացեք Google Maps-ում նայեք, իմ հետ մի վիճեք, գնացեք Google Maps, նայեք, չկա էլ Տիգրանաշեն գրած չի, գրած է Քյարքի։ Դուք նստեք ձեր տանը, Քյարքիում եք դուք արդեն նստած։ Հա, եւ Google Map-ի հետ կապված մի հատ հումոր էլ ասեմ Արտուր ջան, եթե Google Map-ով տակ Աբովյան փողոցը, որտեղ ես բնակվում եմ, ինչ որ ադրբեջանցի գրողի անունով է եւ շատ էին խոսում, որ այդ Map-ի վճարողները ադրբեջանցի են, ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը համաձայն եմ, իմ փողոցը Աբովյան փողոցը գրել էի ես եւ նույնիսկ Հակինազը դա վերցրել էր, մի ինչ որ գրող ադրբեջանցու անունով էր, ամեն դեպքում այո, Նիկոլ Փաշինյանը չի թաքցրել, որ կա անկլավների խնդիր, Արարատ Միրզոյանը, եթե հիշում եք, ասեց, որ մենք ունենք մեր վերահսկողության տակ ադրբեջանական տարածքներ, եւ ես զարմանում եմ մեր լրատվամիջոցների վրա, որ Արարատ Միրզոյանին չեն հարցնում։ Մի հատ այդ տարածքը անուն ունի, թե չէ։ Ինչ տարածքների մասին է խոսքը, Նիկոլ Փաշինյանը խոսեց Բայրամլի, չգիտեմ, ինչ որ մի քանի անունները չեմ կարողանում, հա, վերարտադրել ադրբեջանական անուններ տվեց Տաշիրի որոշ բնակավայրերի, ես մի անգամ իմ էջում տեղադրել էի Վլադիմիր Մովսիսյանի նյութը, վիդեո նյութը, թե ինչի են, հա, այդ Բարխուդարլի, չգիտեմ ինչալի տարածքները ադրբեջանցիները որոշել, որ իրենցն է, ասում է խորհրդային տարիներին իրանք մեզանից թույլտվություն էին վերցնում եւ այդտեղ իրենց մահացածներին էին հուղարկավորում մեր տարածքներում եւ քանի որ մի քանի հատ դագաղ ու գերեզման ունեն, որոշել են, որ դա իրենց տարածքներն է։ Ես կարծում եմ դեռ այդ խնդրին անկլավների, այդ թվում նաեւ Արցվաշենի մենք կանդրադառնանք։ Հիմա ուրեմն ուզում եմ վերադառնալ այս իրավիճակին, որ ստեղծվել է, մենք տեսանք, որ ըստ էության բոլոր հիմքերը, հա, ճակերտավոր իրավական նախապատրաստվում է, որ ուժեղ Հայաստանին իմ տպավորությամբ, ինչի մասին ես խոսել եմ մշտապես, այդ թվում ասել եմ նույն Էդգարին Ղազարյան, որ ուժեղ Հայաստանի ընտրական ցուցակում է, որ դուք ունեք պլան B, պլան G, պլան D, պլան E,
մյուս բոլոր պլանները, եթե ինչ որ մի պահի, ինչի մասին ըստ էության երեք համարյա ակնարկեցին այս ռեժիմի ներկայացուցիչները, այդ թվում Նիկոլ, ասելով, որ սա շատ լուրջ հարց է, սրանք ՖՍԲ-ի գործակալ եւ այլն, իհարկե Սամվել Կարապետյանը հեգնեց դատարանի դահլիճում, ասելով, որ աբսուրդ է, Այս ինչեր եք ասում, պարզա, որ սա իշխանության սարքածն է, հիմա մենք ես Արտուրը դիմեց Խաչիկյան, ես ուզում եմ միանալ Արտուրին, ուրեմն բոլոր այն ընդդիմադիր ուժերը, խոսքը այն ուժերի մասին է, ուշկա, որ ասում է իմ նպատակը, անկեղծ ասում են, իմ նպատակը խորհրդարանում մի քանի մանդատ ունենալն է եւ օրենսդրական փոփոխությունների վրա աշխատելը, օրինակ ես իրան աշխատում եմ չլսեմ, որտեվ ինքը արժանի չի, որ ես իրան լսեմ, Արամ Զավենի Սարգսյանը ասում էր բազմաթիվ ուժերի նպատակը իշխանության փոփոխությունն է, մեր նպատակը իշխանափոխությունը չի, մեր նպատակը խորհրդարանում լինելն է եւ օրենքների վրա աշխատելն է։ Հիմա Եթե կան ուժեր, որոնց նպատակը այդուհանդերձ իշխանափոխությունն է, իսկ ես տեսնում եմ առնվազն մի քանի ուժ կա, հա, Հայաստան դաշինքը, ԲՀԿ-ն, Արման Թաթոյանի ուժը, ովքեր ասում են մեր նպատակը իշխանության փոփոխությունն է, ես չգիտեմ, մանդատում խորհրդարանում աշխատելը չի օրենքների վրա։ Եթե ուժեղ Հայաստանին հանի ընտրական ցուցակից դուք իմանալով, որ որևէ կոնֆիգուրացիայով կպնեք իրար, չկպնեք իրար, ինչ անեք, դուք չեք հավաքելու 50+1, շարունակեք մնալ ընտրական պայքարի մեջ, ապա համաձայն եմ Արտուրի հետ, կստացվի, որ ձեր նպատակը մեկինը մի կերպ 4% պլստալն է, մեկինն էլ մի կերպ 8% պլստալն է, խնդրեմ Արտուր։ Դե այո, ամեն ինչ ասեցի Նաիրա ջան, եթե այդպես լինի, նախ անգամ եթե այս մնացած ընդդիմադիրները անցնեն պետական, այսինքն ազգային ժողով, ազգային ռազմիրատ, Պարզ է, որ երբ որ ուզենա, նրանց էլ կզրկի մանդատից, այս մարդը հենց որ տեսնում է ինչ որ մեկը իրան սպառնում է, նա շեղումներ ունի այս մարդը, հենց որ տեսնում է ինչ որ մեկի ռեյտինգները բարձրանում է, գնում է սկսում է կոմպրոմատներ ման գալ, դա իր ամբողջ կյանքը դրանով է զբաղվել, դա կլիաուզնիկ է, գնալու է ինչ որ բան գտնելու է Ինձ մեղադրում են, որ սկզբից ես KGB-ի ագենտ եմ, հետո ասեցին մեղադրել, որ Անգլիայի ագենտ եմ, հետո ասեցին Իսրայելի ագենտ եմ։ Սրանք ոնց որ անդաստիրակ երեխեք լինեն, երեխաներ, որոնց չեն դաստիրակել, էլի որ հենց որ նեղն են ընկնում, սկսում են ցեղ գցել մարդկանց վրա։ Ուրիշ բան չգիտեն, սրանք ուրիշ բան չգիտեն։ Այո, եթե դուք լեգիտիմացնեք այս ռեժիմը, եթե փակվի մեր ձևով եւ դուք մասնակցեք ընտրություններին, նշանակում է դուք լեգիտիմացնում եք այս ռեժիմը։ Դրանից հետո մի քանի ամսվա ընթացքում Հայաստան են վերադառնալու 300,000 ադրբեջանցի։ Հայաստան չի լինելու։ Այս մարդուն, որ հարցնում են, լինելու է թե չէ, սկսում է գորգորալ, հիստերիկանալ, ասել ինչու եք կրկնում իրանց դիսկուրսը։ Նույն ձևով, ինչ որ ասում էր, մի ասեք, որով ասում էր, մի ասեք Զանգեզուրի միջանցք, այն աշխատում է Զանգեզուրի միջանցք, ուղղակի անունն է փոխել։ Նույն Ալեն Սիմոնյանը Արտուր փորձեմ էլի հակ այս դեպքում, որտեվ ինչ որ пассив են այսօր մեր հայրենակիցները առանձնապես հարցեր չեն գրում, բացի ողջույններից, հարգանքներից, բացի նրանից, որ այո, պետք է բոլորը միանան, այո, համաձայն եմ ձեզ հետ, Ալեն Սիմոնյանը ասում է ինչ ա եղել, որ ապրել են միջև 91 թիվը, հիմա էլ կգանք ապրեն, մենք էլ կգնանք ապրենք Սումգայիթում, Բաքվում, միջազգային, ես ինչի եմ ուզում քեզ օպոնենտ հանդիսանալ, որտեղ միջազգային իրավունքի տեսակետից սա բացարձակ լեգիտիմ է, որ մարդիկ վերադառնան իրենց այն բնակավայրերը, որտեղ ապրել են, Ֆրանսիայում բազմաթիվ գերմանացիներ են ապրում, ուրեմն նույն Ստրասբուրգում բազմաթիվ գերմանացիներ են ապրում, մյուսն էլ հակառակը։ Ինչ ես դու հակադրում սրանց, ասում է թող գան ապրեն, միջև 91 թիվը ապրել են, միջազգային իրավունքով էլ դա օքեյ է։ Մենք էլ կգնանք Բաքվի մեր տներին տեր կկանգնենք։ Միջազգային իրավունքը շատ լավ բան է, այդ որ 120,000 հայ հանեցին Ղարաբաղից, միջազգային իրավունքը որտեղ էր։ Մսյո Մակրոնը որտեղ էր իր բանով լաբոեմ ու իերոնկոր երկելով, այդ ոնց եղավ, որ չհիշեց, որ 120,000 հայ էլ միջազգային իրավունք ունեն։ Եթե նրանք ուզում են մեզ ընդունել, որ մենք գնանք իրենց երկրում ապրենք, ինչու են պայթացնում մեր տաճարները, մեր եկեղեցիները, ինչու են ասում, որ դուք քոչվոր եք, ինչու են ասում, որ դուք Արևմտյան Ադրբեջանում եք ապրում, մենք սա ձեր տարածքը չի,
դանում։ Մեր ինտերվյուների տակ դու էլ ես մեկ-մեկ խոսում Արտաս Ամանյան լրատվամիջոցների հետ, ես էլ անգամ ադրբեջանական ընդդիմադիր լրագրողի հետ մի անգամ խոսեցի։ Կան adekvat մարդիկ, կան նորմալ մարդիկ, ոչ որ չի ասում, որ նրանք բոլորը հրեշ են, բայց 1000-ից մեկը կգա ու այնպես կվիրավորի, այնպես կհարցակվի վրետ, ոնց էր ասում Ռամիլ Սաֆարով։ Եթե այս ազգը ընդունում է հերոս է դարձնում մի մարդուն, որը քնած հայ սպայի գլուխ է կտրել, դուք գժվել եք ու նրան չեն դատապարտել ու դուք ուզում եք գնաք այդ երկրում ապրեք, գնացեք ապրեք, ես էլ կտեսնեմ։ Նրանք որ գան ստեղ, չեմ ասում որ նրանք բոլորը ավազակ են կամ դաժան են, չէ, բայց նախ մի փոքրիկ տարբերություն կա մինչև պատերազմը եւ պատերազմից հետո ապրելուն։ Այո, մինչև 88 թիվը նրանք ապրում են Հայաստանում, որովհետեւ պատերազմ չկար։ Հետո մենք իրանց հետ 30 տարի պատերազմ ենք վարել։ Նրանք գալու են Հայաստան ինչ հիշողություններով, ոնց եք կարծում։ Եվ այդ 300,000-ից քանի հոգի է հիշելու, թե ինչ ա եղել պատերազմի ժամանակ, կամ հիշելու, որ իր տունը ստեղ էր կամ ընդեղ էր, կամ իր գյուղը ստեղ էր կամ ընդեղ էր, կամ ուղղակի մարդիկ կգան, ովքեր ատում են մեզ։ Դուք նայեք իրենց կոմենտներին։ Կրկնում եմ, եթե նրանք ուզում են խաղաղ մեզ հետ ապրեն, ինչու այնպես արեցին, որ Ղարաբաղում հայ չմնաց։ Ինչու են ասում, որ մենք Ադրբեջան ենք, մենք ստեղ ապրելու իրավունք չունենք։ Ինչու Ղարաբաղում պայթացնում են մեր եկեղեցիները, մեր գերեզմանոցներն են պղծում։ Այսինքն մարդ պետքա կներեք հավ լինի, էլի, որ չտեսնի ինչա կատարվում իր շուրջը։ Սա ինչ որ մասսայական գիպնոզ է։ Շարունակելով, քանի որ ես ինքս շատ հանգամանալից եմ զբաղվել այն ամենով, ինչի մասին խոսեց Արտուրը, այստեղ ողջունում են Վանը եւ մյուսները եւ Ազատ Խոսքը եւ Արտուրը, այո, բարև ձեզ բոլորիդ, արդեն հարցերը գրել են, կպատասխանենք, բայց քանի որ ես ինքս որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի падգամավոր արմենաֆոբիայով, հայատյացությամբ Ադրբեջանի ոչ միայն զբաղվել եմ, այլև փոքր բրոշույր եմ հրատարակել այդ տարիներ առաջ, այդ գրքում փոքր ես հավաքել էի Ադրբեջանի պաշտոնյաների հայատյաց հայտարարությունները, օրինակ Ադրբեջանի նախկին օմբուդսմեն Լյուդմիլա Սուլեյմանովան ասում էր, որ Ռամիլ Սաֆարովը հայրենասիրության օրինակ պիտի լինի յուրաքանչյուր ադրբեջանցու համար։ Նրանց падգամավորներից մեկը գիրքը ձեռիս տակ չի, տանն է անունը չեմ հիշում, ասում էր հայերին ոչ միայն պիտի սատկացնել, ասում էր Միլի Մեջլիսի ամբիոնից, հայերին ոչ միայն պիտի սատկացնել Ղարաբաղում, այլև ամբողջ աշխարհում, որտեղ հայ տեսնենք, պիտի սատկացնենք։ Մի падգամավոր ունեին Գյուլթաքին Հաջիբեյլի, Ստրասբուրգում նստած ենք, դե ինչից իրանք խոսում էին, օզոնային շերտից, սելեկտիվ աբորտներից, ամեն ինչը պտտեցնում էին Արցախի շուրջ, այդ կինը վեր կացավ, խոսում էր Զորի Բալայանի մասին, ես Զորի Բալայանին չճանաչեի, կիմանայի ճիշտ է ասում, ահագին եվրոպացի падգամավորներ ինձ ասում էին, ես ճիշտ է, ասեց Զորի Բալայանը օրորոցից հանեց նորածին ադրբեջանցուն, ձեռքով քարատեց, ասեց ես իմ պարտքը կատարեցի իմ գեների առջև, կողքս նստած էր գերմանացի падգամավոր, հետևս էլ ֆրանսիացի, դե ֆրանսիացին հասկացա, որ աբսուրդ է, այս գերմանացին ասում է, ով է այդ Զորի Բալայանը, իսկապես նման բան է արել, ահա, էսա, Ռամիլ Սաֆարովի մասին էլ չխոսենք, չէ, օդանավակայանում, երբ որ Բուդապեշտից գալիս էր Երևան, Ռամիլ Սաֆարովին դիմավորում էր Գանիրա Ալիևան, Ալիևայի, Մեհրիբան Ալիևայի ազգականուհին եւ ԵԽԽՎ падգամավոր, նրան նույնիսկ ներկայացրեցին ամոթից չի, տվեցին սպայի կոչում, բարձրացրեցին, ասում են նա հիմա Բաքվում շեյխի նման ապրում է եւ հիշում եք որտեղ էր նստած նա, այդ Բաքվի հաղթական պարադին, այդ թվում Ալիևի կողքը, որ իրանք նշում են 40 ամեն տարի արդեն 20 թվականից այս կողմ Բաքվում նշում են հայերի դեմ կատարած հաղթանակը, այս վերջի պարադին Ալիևի կողքը նստած էր այն ուրեմն սպորտսմենը, որը հիշում եք 44 օրյային ուղիղ եթերում
Արցախցի պապիկի վիզ էր կտրում եւ նա նստած էր Ալիևի կողքը։ Ես էլ Արտուրն էլ խաղաղասեր մարդ ենք։ Ես այո գտնում եմ, որ հարևանների հետ ի վերջո, որտեղ մենք չենք կարող Հայաստանը վերցնել, տանել ռեգիոնից կամ Ադրբեջանին ասել տարածքդ վերցրու գնա կամ Թուրքիային, կամ Իրանին, կամ Վրաստանին։ Բայց այս ձև այսպիսի խաղաղություն դուք տեսել եք, այսպիսի խաղաղություն չի լինում։ Հիմա Արտուր ջան, շատ հարցեր ա եկել, ուրեմն իրա բոտերից հարց մի կարդա, էլի, ես այդ բանը մուսորի ժամանակը չունեմ։ Եթե տեսնում ես ակնհայտորեն ֆեյքեր են, իրա բոտեր են, Չէ, հիմա հարց են տալիս ձեզ, պարոն Խաչիկյան, եթե այդուհանդերձ ուժեղ Հայաստանին թույլ չտան մասնակցել ընտրությանը, մենք ինչ պետք է անենք, ինչ անենք, ում ընտրենք, ինչ խորհուրդ եք տալիս, եւ որն է լինելու adekvat հայի անելիքը հունիսին։ Նախ, ինչպես ես ասեցի եւ դու ասացիր Նայրա ջան, եթե նրանք թույլ չտան, որ մեր ձևով մասնակցեն ընտրություններին, բոլորս պետք է բոյկոտենք, բոլոր ընդդիմադիրները պետք է բոյկոտեն ընտրությունները, սա բռնապետություն է պաշտոնապես։ Եթե նա այդպիսի բան չանի, ես որևէ իրավունք չունեմ ձեզ ասել, թե դուք ոնց պետք է քվեարկեք։ Ում ուզում եք ձեր ձայնը տվեք, մենակ առաջինը ձեր ձայնը մի տվեք այն ուժին, որը Հայաստանը հանձնում է ամեն օր ձեր աչքերի առաջ։ Իդեպ շատ ապրես, շատ մանրամասն բացատրեցիր, թե ինչ է կատարվում Ադրբեջանում եւ ինչպես են նրանք մեզ վերաբերվում, շատ ավելի մանրամասն, քան ես, դու ասեցիր ապրես։ Մի տվեք ձեր ձայնը մի ուժին, որը ձեզ 8 տարի խաբել է, քայլ առ քայլ ամեն ինչ զիջում է, ամեն ինչ հանձնում է, որովհետեւ վաղը նա զիջելու է Երևանը, Էջմիածինը եւ Հայաստանի մնացած մասը։ Երկրորդը, եթե դուք նայում եք հարցումներին եւ տեսնում եք, որ որոշ կուսակցություններ 1% ունեն, 2% ունեն եւ մի քանի անգամ արդեն 2-ից 3-ից չեն բարձրանում։ Ձեր ձայնը մի տվեք այն ուժերին, ովքեր չեն անցնելու, չեն հաղթահարելու 4%-անոց շեմը, որովհետեւ ձեր ձայնը խլելով ընդդիմությունից դուք օգնում եք այս ռեժիմին, այս դավաճան խունտային, որը գրավել է Հայաստանը։ Դու ինչ կասեիր, Նայրա ջան։ Ուրեմն նաև Արտուր, հիմա ես քանի որ նաև զբաղվել եմ որպես ԵԽԽՎ պատգամավոր ադրբեջանական դասագրքերով, հիմա ես նաև այդ հարցը տալիս եմ, ովքեր ես խնդրում եմ մեր ադմիններին այս հայհոյանքները հեռացնել, հա նիկոլականները ինչ որ սկսեցին ակտիվանալ, հա եւ կարող եք գրել, որ սատարում եք Նիկոլին, բայց հայհոյանք, սեռական հայհոյանք բնականաբար Նայրա ջան, ադրբեջանցիները պետք է հեռացվի։ Հիմա ես քեզ հարց եմ տալի, Արտուր, ուրեմն Ադրբեջանի 7-րդ, կարծեմ թե 6-րդ դասարանի անատոմիայի դասագրքում այսպիսի մի հարց կար եւ հարց եմ տալիս մեզ լսող մեր հայրենակիցներին, ով ճիշտ պատասխանը կգրի։ Երբ հարցը այսպիսին էր, դե մի հատ նայեք, ինչպիսի ես այդ ամբողջը հանել եմ եւ ներկայացրել եմ ԵԽԽՎ գիտության կրթության հանձնաժողովին, որ դուք ոնց եք ուզում, որ այս դասագրքով մեծացողը հայատյաց չմեծանա, եւ հարցը այսպիսին է, որ տալիս են փոքր երեխային 12 տարեկան ադրբեջանցի, երբ է հղի ադրբեջանուհու սրտի զարկը հասնում 178-ի Արտուր պատասխանի եւ կա մեզ հետևողների մեջ, որ կարողա չեք պատկերացնի պատասխանը որն է։ Կարող ես պատասխանել Արտուր, չես կարող։ Եվ տրված է 3 վերսիա պատասխանի եւ ճիշտ պատասխանը 12 տարեկան ադրբեջանցի երեխան պետք է ընտրի, երբ որ հղի ադրբեջանուհին Ղարաբաղի լեռներում փախնում է մարդասպան հայից։ Պատկերացնում եք, սա անատոմիայի ուրեմն դասագրքում 12 տարեկան ադրբեջանցու երեխային տված հարց է եւ այս դասագրքերից հետո կար Մայրամ Գյունեշլի ադրբեջանցի մի լրագրող, ով այս դասագրքերը վերցրել էր եւ ասել էր, որ ես չեմ ուզում, որ այս դասագրքերով իմ երեխան մարդասպան մեծանա։ Դա ասել էր ադրբեջանուհի Մարիամ Գյունեշլին։
Ուրեմն Եվ քանի որ Արտուր մենք երևի չես հետևել, մենք ուրեմն տեղեկատվություն ստացանք, հա, թե ինչ է կատարվում Լարսի սահմանին, ուզում եմ մեր զրույցի վերջի հատվածը, մենք խոսեցինք ընտրությունների մասին, խոսեցինք այն ռիսկի մասին, որի տակ է հիմա ուժեղ Հայաստանը, ես ունեմ իմ կանխատեսումը, որ այդուհանդերձ ինքը ընտրական փուլից հանելու է ուժեղ Հայաստանին, Աստված տա իմ կանխատեսումները չիրականանան, այն մյուս ուժերը պիտի արժանապատիվ որոշում կայացնեն, մնում են Նիկոլի հետ ընտրապայքարի մեջ, գնում են իրանց մի կերպ 4%-ը կամ մի կերպ 8%-ը հաղթահարում են, մի քանի մանդատ պրճոկում են եւ ամեն օր ծեծ են ուտում ազգային ժողովում Նիկոլի ԿՊԱ-ականներից, թե կայացնում են արժանապատիվ որոշում եւ բոյկոտում են այս ռեժիմի հետ ընտրության գնալը, կրկնում եմ, եթե ուժեղ Հայաստանին վերջի պահին հանեն ընտրապայքարից։ Հիմա Արտուր ջան, երեկվանից ինձ զանգահարում են Լարսում պատանդ ընկած մեր վարորդները եւ պարզվում է, որ ռուսական կողմը այլևս ելակով, ձկով, այստեղ աճեցվող կանաչի, թութ բեռները, հա, հազարավոր տոննաներով բեռները այլևս հետ է ուղարկում, իսկ երեք Օվերչուկը հայտարարեց, որ մայիսի 29-ին առանց Հայաստանի մասնակցության Ռուսաստանում տեղի կունենա ԵԱՏՄ-ի նիստ եւ ինչ ես կանխատեսում Արտուր, չես կանխատեսում, որ Ռուսաստանը առանց Հայաստանի մասնակցության Հայաստանին կհանի ԵԱՏՄ-ից Վերները հետ են եկել, վերջ, նույնը սպառնում է նաև Ծիրանին, վերջ, և գիտես օրինակ ձուկ տեղափոխող բեռնատարին վարորդին ասում եմ, ինչ են ասել քեզ, որ բեռը հետ է ուղարկել, գիտես ինչ են ասել են բեռնատարի, ռուսական կողմն է ասել, պարզա չէ կներեք ես բարի համար, որ սա կրուտի տա, բեռը հետ ուղարկելու, ասել է բեռնատարի դռան վրա ժանք կա Իսկ կանաչի եւ միրգ ելակ տեղափոխողներին 5 օր պահել են Լարսում, երբ որ ամբողջ բերքը փչացել է, հետ են ուղարկել։ Ինչ ես կարծում, ինչ կլինի մայիսի 29-ին եւ արդյոք Ռուսաստանը կկայացնի միակողմ որոշում Հայաստանին կհանի ԵԱՏՄ-ից, դրանից բխող տնտեսական բոլոր սանկցիաներով։ Ինչի մասին երեք խոսել է Օվերչուկը, ասել է գնում եք ԵՄ, ուրեմն կզրկվեք ԵԱՏՄ բոլոր առավելություններից, մենք չենք պատրաստվում մեր բյուջեի հաշվին ձեզ առավելություններ տալ։ Խնդրեմ Արտուր։ Նայրա ջան, դա պետքա ցույց տալ այն մարդկանց, ովքեր մինչև հիմա ուշաթափվում են իր սեկտայի անդամներին, մեր զոմբիկներին, որոնք իդեպ այդ այլանդակ բառերն են գրում, ես չեմ էլ կարդում, որովհետև պարզա որ դրանք ֆեյքեր են։ Չէ, մեր հասցեին, իմ հասցեին կոնկրետ հայհոյանք էին գրել այդ սեկտանտներից, ես ասում եմ, կարող եք սատարել թեկուզ Նիկոլին առանց հայհոյանքի։ Ադրբեջանցիները լավ ասացված կունեն, ասում են գյադադն բեյ olmaz, գյադայից բեյ չի դառնա։ Այդ ոչ միայն որոշ մարդկանց մասին, այլ նաև իր աղանդի անդամների մասին է։ Իսկ այն ինչ որ անում է Ռուսաստանը, եթե մենք չենք ուզում Ռուսաստանի հետ ունենալ նորմալ հարաբերություններ, եթե մենք չենք ուզում այդ տնտեսական կապերը պահել Ռուսաստանի հետ, եթե մենք թշնամիներին Ռուսաստանի բերում ենք Երևան, որ նրանք Ռուսաստանին սպառնան, Ռուսաստանը ինչ անի։ Եթե ասում եք դուք չեք ուզում, որ ես գազի գինը, փաստորեն ձեզ 70%-ով զեղչ եմ անում գազի գինը, դուք իմ մոտ վաճառում եք ձեր արտադրանքը, իմ մոտ աշխատում է 500,000 Հայաստանի քաղաքացի, դուք դա չեք ուզում, ես ինչ անեմ։ Իհարկե շատ զղջում եմ, որ այսպիսի քայլերի են գնալու, այո, հնարավոր է, որ մեզ ԵԱՏՄ-ից դուրս հանեն, որի դեպքում, ասում եմ, Երևանում մատրասների գինը կտրուկ աճելու է, որտեղ այդ մարդիկ գալու են Երևան, այդքան բան էլ չկա, մահճակալ էլ չկա Երևանում երևի, մատրասներ առեք, ժողովուրդ ջան, որտեղ ձեր մոտ են քնելու, ձեր տանն են քնելու, պատրաստվեք սրան։ Իսկ ինչու ենք մենք այդքան մտածում, Նայրա ջան, մենք Եվրոպայի մաս չդարանք, բանը Մակրոնը որ բաներ համբուրվում էր, գրկվում էր սրա հետ, այդ ո՞նց եղավ որ մենք Եվրոպայի մաս չդարանք։ Եվրոպայում ենք ծախելու, չէ՞։ Նայրա ջան, բա տենց չի։ Հիմա մենք Ռուսաստանը այո, իդեպ Մակրոնը
Չի էլ ընտրվելու սիրելի հայրենակիցներ, ամենայն հավանականությամբ Ֆրանսիայում այս ընտրություններում Մարի Լպենի կուսակցությունը, ես չգիտեմ ինքը կլինի թե այլ մեկը, համենայն դեպս բոլոր հարցումները ցույց են տալիս, որ Ֆրանսիան ընդհանրապես էլի կլասիկ Եվրոպան, հա, այդ մեր դասական Եվրոպան, որը մենք գիտենք, եւ նույն Մեծ Բրիտանիան, այնտեղ այլևս գնում են նորից հետ դեպի իրենց ուրեմն հիմքերը, եկեղեցի, ընտանիք, դեպի իրենց արժեքային համակարգերը, եւ մենք տեսնում ենք, որ նույն Եվրոպայում բոլոր խորհրդարանական ընտրություններում այդ գլոբալիստները շատ ավելի քիչ ձայներ են հավաքում, քան պահպանողական ուժերը, քան ազգային ուժերը, քան այն ուժերը, ովքեր ասում են մեր ակունքները դա ընտանիքն է, դա մեր արժեհամակարգն է, դա մեր ազգային ավանդույթներն են, դա մեր եկեղեցին է, հա, դե փաստորեն ես նորից պետքա ցիտեմ Տիլի Գագոին, որը նախկին իշխանության այսպես կարկառուն դեմքերից էր, Վահագ Ալեքսանյանին տրուսիկ մայկա չտվածն էր, իսկ հիմա դարել է կարկառուն ԿՊԱ-կան, թող Ռուսաստանը մեզ չվախեցնի, մենք աթար կվառենք, սիրելի հայրենակիցներ, ես չեմ ուզում ձեզ վախեցնել, բայց ես շատ մեծ մտավախություն ունեմ, որ Օվերչուկը, նայեք Օվերչուկի երեկվա հարցազրույցը, շատ մեծ հարցազրույց է տվել եւ ասել է, թե ինչ ա լինելու բարեկամ հայ ժողովրդի հետ, ես շատ մեծ մտավախություն ունեմ, որ եթե ամսի 29-ին այդուհանդերձ չնայած Հայաստանը ունի վետոյի իրավունք, բայց չգիտեմ էլի, ասենք Ռուսաստանը ԵԱՏՄ-ն որ որոշի հանել, Նիկոլը ինչա վետոյա դնելու, ասել է չէ ինձ մի հանեք, այդ դեպքում Մակրոնը կասի ոնց, այդ վետոխի ես դրել, բա դուք ԵՄ եք գալիս, այսինքն շատ բարդ իրավիճակ է հայ ժողովրդի համար, ինչ ասեմ, հետևենք, հա, Արտուր իրադարձություններին, մեր ժամանակը սպառվում է, 1.5 եթեր ունեն մեր գործընկերները Live News-ում, ինչպես կամփոփես Արտուր եւ ինչ ուրեմն սպասելիքներ ունենք։ Մենք ունենք 2.5 շաբաթ, մինչև այն օրը, երբ մենք որոշելու ենք Հայաստան լինելու է, թե չէ։ Եթե դուք մնալու եք տանը, չեք գնալու քվեարկել, ձեր տեղն են քվեարկելու։ Եթե ընտրվի այս խումբը, մի քանի շաբաթ հետո նրանք կընդունեն, որ հանձնել է անկլավները, կսկսեն մեր եկեղեցին ոչնչացնել, ներսից քանդել մեր եկեղեցին, ինչ որ ուրիշ եկեղեցական կազմակերպություն կստեղծվի, որը ենթարկվելու է Ադրբեջանին, այսինքն մենք դառնալու ենք Ստամբուլի հայկական եկեղեցու ինչ որ մասնաճյուղ։ Դրանից հետո գալու են ադրբեջանցիները, դրանից հետո հայերը փախնելու են, դրանից հետո էլ Հայաստան չի լինելու, նենց որ իզուր տեղը մի ներվայնացեք Ժորժ ջան, եթե դուք սրան թողնեք, որ սա նորից ընտրվի, ձեր հրաժեշտ տվեք եւ ձեր քաղաքներին եւ մեր գյուղերին եւ մենք այստեղից դուրս ենք գալու, եթե դուք չեք հավատում, նայեք թե ինչ եղավ ղարաբաղցիների հետ, ում այս մարդը խոստացել էր, որ նրանք ապրելու են խաղաղ, ապահով, լինելու է խաղաղություն եւ Արցախը Հայաստանը եւ լավ հիշեք թե նա ոնց իրանց խապեց, նույն ձևով խապելու է ձեզ, իսկ այն մարդկանց ովքեր ասում են որ թող անի Ռուսաստանը, թող փակի շուկան, շատ լավ։ Մենք վաղը Նայրա ջան, ես ու դու արից իրան հավաքենք Հայաստանից, գնանք Ֆրանսիայում ծախենք ու նկարենք, թե դա ոնց է։ Մեր հայրենակից Վանը հենց դա էլ գրել է, իհարկե ես հասկանում եմ ձեր վրթովմունքը Վան, որ Ռուսաստանը մի քիչ ուշացրել է, շատ շուտ պիտի փակեր Լարսը, որ նիկոլականները սոված մնային, գիտեք, մենակ նիկոլականները չեն սոված մնալու, Լարսը որ փակվեց, դրանից տուժվելու են մեր տարեցները, մեր ծնողները, մեր մերձավորները, մեր հարազատները, ուրեմն մեզանից ուրեմն յուրաքանչյուրը, բայց ամփոփելով երևի Արտուրը չի հետևել վերջի, հա, տեղեկատվական հոսքին, Արտուր ամենավերջի աբսուրդը ասեմ եւ մեր հերոստատիտ մեզ հետևողներին հիշեցնեմ, որ վաղը չեմ իսօրը ուրբաթ օրը ժամը 1-ին էլի ուղիղ եթերում մեզ սպասել, ուրեմն քրեական գործ է հարուցվել, գիտես ինչի, սա աբսուրդ է, չկա սենց բան, որ վեհափարի թագերի վրայի թանկարժեք քարերը հանված են եւ փոխարինված են կորունդներով, արհեստակը պատկերացնում ես Գարեգին երկրորդը կլուչը վերցրելա, բրիլյանտները, մարգարիտները կամ չգիտեմ այնտեղ ինչ քարեր կա, տոպազները հանելա, տեղը ապակիներ ա դրվել եւ իբր Մայրաթորի Վեհարանի բոլոր օրիգինալ նկարներ, այնտեղ Բաշինջաղյան կա, կարծեմ Սարյան կա, Մինաս կա, դրանք բոլորը կոպիաներ են։
պատկերացնում եք իբր մի քաղաքացի այդ ամեն ինչին տեղյակ, երևի թագերի քարերը ինքն է հանել վեհափարի, դե տեսեք, հասկանում եք, որևէ երկրում սենց բան կարակ պատկերացնեք, որ օրինակ Իտալիայի վարչապետը Հռոմի պապին, հա, դատի տա ասի, դու այդ քո թագի վրայի ռուբինը հանել ես, տեղը կարմիր կորունդ ես դրել։ Ինչ ասեմ, սա աբսուրդ է, իսկապես աբսուրդ է։ Սա հայտնաբերվում է հենց ընտրություններից առաջ, չէ՞, մինչև Այո, հա, բրիլիանտները հանել են, հա։ Կարող Վազգեն ասեմ Վազգեն առաջիկեսն է, Վազգեն առաջինն է, ես չգիտեմ։ Սա ցնդաբանություն է, սիրելի հայրենակիցներ, Քարոզ Արշավը շարունակվում է։ Մեր եթերի ընթացքում մենք տեսնում ենք, որ զուգահեռ, եթե հետևում եք Նիկոլ Փաշինյանը, այո, համաձայն եմ, մեր քաղաքացուն ժողովուրդ ջան որոշվում է Հայաստան լինել, չլինելու հարցը, Հասմիկ Մկրտչյան, շնորհակալություն եթերի համար, շնորհակալություն ձեզ, որ հետևում եք մեզ եւ վաղը չեմի սորը ժամը 1-ին շարունակում ենք հետևել ընդդիմադիր քաղաքական ուժերի եւ նաեւ Նիկոլի Քարոզարշավին, տպավորություն ունեմ Արտուր, որ մեր ամենամեծ ընդդիմադիրը Նիկոլն է, ընդդիմադիր ուժեր դուրս եկեք այս լայցոտ ֆորմատից, դուրս եկեք, ворթեգրեք քաղաքական ալգորիթմներ, ոչ քաղաքական ալգորիթմներով դուք այս ռեժիմին չեք հաղթելու եւ մինչ վաղը չեմի սորը ժամը 1-ը խնդրում եմ հավաքեք սիրելի մեզ հետևողներ այսօր վաղը ինչ հարցեր ա կուտակվել ձեզ մոտ կամ կկուտակվի եւ վաղը չեմի սորը մենք կպատասխանենք նաեւ բոլոր ձեր հարցերին շնորհակալություն